Համակարգչային տեխնիկայի վաճառքով զբաղվող Nout.am եւ IT մաստեր ընկերություններն այսօր տուգանվեցին։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը նրանց տուգանեց, քանի որ ընկերությունները գովազդում էին այնպիսի ծառայություններ, որոնք իրականում չեն մատուցում։ Մեր հանձնաժողովը անբարեխիշտ տնտեսվարողների նկատմամբ նշանակեց բավականին բարձր տուգանքներ, տուգանք տարեկան հասույթի 1%-ի չափով։ Հանձնաժողովը նաև լսեց քիմիական ապրանքների արտադրությամբ զբաղվող Crown Chemical, մսամթերքի արտադրությամբ եւ իրացմամբ զբաղվող Բարի Սամարացի ընկերությունների եւ Պրոշյանի կոնյակի գործարանի դիմումները։ Նրանք տեղեկացրել են, որ շուկայում հայտնվել են իրենց պիտակով կամ անվանումով ապրանքներ։ Ի դեպ, այս ընկերությունների ապրանքանիշերը գրանցված են մտավոր սեփականության գործակալությունում, ինչը նշանակում է, որ որևէ այլ ընկերություն իրավունք չունի օգտագործել դրանք։ Նկատի ունենալով, որ 3 դեպքում էլ օրենքի խախտում թույլ տված ընկերությունները ընդունել են իրենց մեղքը եւ պարտավորվել վերացնել խախտումը, հանձնաժողովը որոշեց։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ խնդիրները վերացված են, կիրառել իհարկե պատասխանատվության միջոցներ, բայց ավելի մեղ։ Հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանն այսօր հայտարարեց, որ վերջին շրջանում տնտեսվարողներն ավելի հաճախ են իրենց օգնությամբ փորձում նման խնդիրներ լուծել։ Չնայած նրան, որ խնդիրները լուծված են կամ հաշտության են եկել տնտեսվարողները, այնուհանդերձ երևույթը տեղի ունեցել, խնդիրը տեղի ունեցել, չարաշահման երևույթները առկա են եւ հետեւաբար հանձնաժողովը պետք է այս երևույթներին տակ գնահատական։ Մարիաննա Գալստյան, Տիգրան Բադալյան, IPFM։